լավ, երկու հատ թիվ կարող եք ասել, որ գումարը եւ արտադրյալը նույնն է լինի։ Երկուսն է, չէ՞։ Լավ, է շատ հեշտ է։ Իսկ որ բանը կանորտն էլ նույնը լինի։ Չէ, համ գումարը, համ արտադրյալը, համ էլ կանորտը։ Չէ, պատահական բան մի ասեք։ Երկու հատ թիվ եք ասում, որ գումարն էլ այստեղ դե պարզ բաներ։ Արտադրյալն էլ հարաբերություններ, որ մեկին է, ոչ թե հակառակ հարաբերությունը։ Ուզում եք նույն երկու հատ թիվ, հա, տարբեր։ Նել ասեմ թիվը միայն բնական թիվ չի, բնականով չի լինում։ Գիտեք։ Սա մի քիչ բարդ է։ Ուզում եք մի քիչ մտածեք, հետո նոր առեր։ Պայմանը հասկանալի է, չէ՞։ Հարաբերությունը արտադրյալն ու գումարը նույնը տա։ Ուզում եք տնային մնա մի քիչ երկու, թակ ասեք։ Մնա։ 5 երկրորդը ինչ։ Երկու թիպը տա ասեք։ Գումարը, արտադրյալն ու կանորտը նույնն է։ Ինչը մեկ ամբողջ երկու, երկու հատ թիպը տա։ Մեկ երկրորդում մինուս մեկը հավանակ։ Հա, մինուս մեկ գումարած 0.5, չմնաց տնային։ Չմնացել։ 0.5-ից սկսենք, հա, բաժանած մինուս 1, մինուս 0.5, հա։ Եվ այլն արտադրյալն է, բայց ոսո լավ չի գրում։ Դա այդքան էլ բարդ չէ, բայց դե կարելի է, ոսոր ասած հավասարում կազմել լուծել։ Մի հատ երկրաչափությունից ասել, վայ հեշտ լավ չի գրում, ուղղանկյունը, հատ մարկ է, հա։ Ամբողջ թվերով են, երկու հատ թիվ եք ասում, չափերը էլի, որ պարագիծն ու մակերեսը նույնը լինի։ Հա, նույն թիվ էլ էլի, թվապես հավասար, ինձ չեն ասում հավասար, տարբեր չափ է։ Ինչ չափով, մեկը քառակուց է, հա, 4-ը 4-ի վրա, օրինակ, հա, ուրիշ էլ կա մի հատ, էլի բնական թվերով, մի հատ էլ կա մի քիչ մտա։ Շատ պարզ թվեր են այս լսում ես չէ։ Մոտոս բան ասելու։ Չէ, ուղղանկյուն դե մասնավոր տեսակ քառակուսին էր, դա 4-ը 4-ի վրան էր, էլի։ Հիմա հա, հիմա տարբեր է, դե երկու հատ տարբեր թվեր եք ասում, մակերեսն ու բանը նույնն է։ Դու մատ հաշվեք, 4-6, ընդեղ 24 և այլն, 20 կտա պարագիծը։ Ասա լավ չեմ հակրում, շատ հեշտ է, չէ։ Ամբողջ թվեր, թե… Հա, բնական թվեր են ասել, դու չենաց անվեշ լուծում ունի։ Նույն թվը, հա։ Ոնց կլի 4, 4-6, 10, 2-10, 20 էլ է պարագիծը, 4 անգամ 6-ը 24 է, ոնց կլի։ Ասելուց առաջ դուք էլ կարակ էլ հաշվեք նեց էշտ բանը, լավ կլի սխալ չասեք էլ։ Լավ, ոչ է, այդքան շատ գրելու բան չեն։ Ես իմացար խնդիրն ինչ էր, ուղղանկյունը գտնել երկու կողմերը բնական թվերը, որ պարագիծն ու մակերեսը չի սազում ասենք իրար հավասար, թվապես հավասար։ Հա, նույն թիվելն են։
Գումարի կրկնակին էլի, պարագիծը, դու կարել ա լուծել, շատ հավեսով լուծվում է հավասարը, բայց երկու հատ թիվը ստուգեք կլինի։ Շատ հեշտ է, շուտ պետք է գտնի։ Հա, 3-6-ն է։ Հա, պարզ է։ 3-ին 6, 9, 2 հատ, 9, 18-ս էլ 18-ն։ Լավ, 2-ը և 3-ի մեջ ճիշտ նշան դնենք, որ 2-ից մեծ թիվ ստացվի, 3-ից փոքր։ Թվաբանական է ինչ է։ Հա, ստորակետ է։ Ճիշտ է։ Ըստ մի քիչ դաժան բան կա լսել եք, ենթադրենք այս չոփեր են, հավասար են 1-ի։ Մի չոփ շարժում ենք, հավասար եմ լինի։ Եթե չեք լսել, բավական դաժան է։ Մի չոփ եք շարժում, որ հավասարությունը պահպանվեց, ըստ չդնեք ասեք հավասար չի։ 7-ը 1-ին է հավասար։ Եթե ծանոթ չէ, ասես բավական բարդ է, էլի։ Չէ, դե դա ասեցի, չէ, էլի, դա իմաստ չունի։ Հավասարումը մնում է։ 5-ի չոփերը կարող շարժենք։ Դե շարժենք մեկի սիրուն բան չի ստացվում, մեկ չի լինի, բան։ Թե շատ մտքիդ կա շարժը, բայց չի լինի։ Հա, ընդամենը մի չոփ եք շարժում, գործողություն։ Կոպիտ ասած, այս բանը շատ կա, այսի բերում ստե դնում եք, ասում եք 6-ը 2 չի։ Իսկ ահա մեկը տանենք 5-ի են կողմը, 5-ի են մյուսը տանենք են կողմը, ստացվի 1, Չէ, ինչ կստացվի։ Աս։ 5-ի այս թեքը, որ հանենք 2 հատի արանքը դնենք, դառնա 2-ից հանած 1, ստացվի 1։ Չէ, դա լավ չէ, թեքա, այդքան բան չի։ Կարակ ես վենց սենց դնենք, որ մեծ է կամ հավասար։ Չէ, հավասարը մնում է։ Դա տարբերեք ուլես, մեջտերի չոփը, որ հանենք դուրս կդառնա 5-ը առանձին, 1-ը առանձին, 1-ը հավասար է 1-ը։ Չէ, առանձին ինչ մնա։ Իսկ կա այդ 5-ի նշանը որպես ուրիշ նշան դիտած կվի, թե չէ։ Նու խառը կարա այսօր։ Եթե 5-ի այդ մեջտերի չոփը սենց հորիզոնական դնենք 5-ի վրա կդառնա ցանկացած 1-ը հավասար է 1, ու ցանկացածի նշանն է էլի դա։ Ասի կամայական, հա։ Շատ երկար կլինի։ Ոչ չէ։ Բայց լավ ասեցիր, մի քիչ մոտիկ անում։ Շատ լավ ասեցիր, բայց Մեջտեղի չոփը եթե տանենք մյուս կողմը, 5-ի նշան։ այդ հավասար է որ խառնում եք, սրա ուրիշ տարբերակը կա, էլի, որ ասես գրում են, ասում են մի չոփ խառնեք, որ 1 տա այս արտահայտությունը։ Ուզեմ ասել, այս հավասարման նշանը մնում է։ Չեն կարա, էլի, ջնջենք, անհավասարում շինենք, չգիտեմ ինչ է։ 5-ը ջնջենք մի չոփով, յան սենց չկա էլի։ Չէ, լավ բան է։ Ահագին լավ բան է։
Իսկ մամնա տնային։ Մնաց։ Ինչ կարծիք եք։ Դու կարակ ընթացքում մտածեք բան լավ։ Այդ 5-ի վրա որ սենց վերևից դնենք հաճի կողմից հորիզոնական կդառնա արմատ մեկը։ Ապրես, բա էտա։ Ես ասեցի մոտիկ անում ես։ Չթողեց իր տնային մնա։ Արմատ։ Կամայականից սկսեցի դրամ ասի մոտիկա, ես բերում եմ սիրուն արմատը։ Ճիշտ է, մի քիչ կեշ արմատը, բայց դա կամայականից լավ է, էլի արմատը։ Ասա խոզանտառում ինչ գործողություն անում։ Թվաբանական։ Արմատը հանում։ Լավ, մի հատ պարզ ընդ տամ։ Չէ, լավ, ես ուրա կերելու խնդիր չասեմ, բայց կերև այս թվում է։ Գրադարդետին կավիճոտ չկրենք։ Կավիճի համար հատուկ ամաններ կա, որ ձեռքը չկավիճոտվի։ Չէ, ձերը կավիճոտելու համար չեմ ասում, մի քիչ լավ չէր որ կավիճով անում ենք։ Լավ, ինչ անենք։ Էս անենք կավիճով գրենք, հա։ Չէ, լավ, երևի հանենք կավիճով։ Չէ, կավիճելը ոչինչ։ Լավ երև, այլ են ժամանակ լավ չէր երևում, դրա համար մարկերով լավ էր երևում։ Ուրեն կավիճները, սա կավիճ, հա։ Ես ենթադրենք Երևանն է, Դիլիջան, այսպես Սևանը ենթադրենք։ Երևան Դիլիջանի մեջ տեղը մոտ ավրապես ընկնում է Հրազդանը, Երևան Սևանի մեջ տեղն է մոտապես Չարենցավանը։ Հիմա այս հեռավորությունը ինչ հետ կապ ունի, ինչի հավասար, այս ճանապարհներից էլ է։ Հանածին հեռավորությունից մյուսը հանած կիսաս է։ Հա, բայց ավելի կարճ պետք է զգացվի էլի ինչա։ Հասկացաք չէ հարցը։ Սա լրիվ կեսն է, սա Երևան Սևան, այսքանը Սևանի Դիլիջանի կես։ Սևան Դիլիջանի կեսն է, չէ՞, բարձրերում։ Ոսոր կոտորակը բան անենք, էլի երկրաչափրեն, ամինուս B կեսն է, էլի, հենց ակես B կես է, չէ՞։ Ակես մինուս B կեսն է տալիս ճիշտ է։ Իսկ մի քիչ նման հայլին ամենակարճ իշքան պետք է լինի, որ մարդ իր բոյը տեսնի։ Նու ստեղ ենթադրենք, որ նու այս տիպ են տեղադրում, ենթադրում են, որ այս չափը հեչ առամարում ենք, էլի աչքի գլխին է։ Իսկ եթե չենք առամարում, այսպես ենք տեղադրում, էլի, որ գագաթը երևա, այստեղ էլ կեսը։ Էլի բոյը իշքան կլինի։ Փաստորեն այս քանի կեսը պետք է լինի, չէ՞։ Մեկ էլ ստեղից ստեղ աշկից մինչև ոտի կեսը, այդ իշքան կլինի երկարությունը այլու։ Էլի կեսն է, էլի։ Հասակի կեսն է, էլի, էլի, այս նույն բանն է գումարածով, չէ՞։ Նման է, A կես գումարած B կես։ Հա, հիմա սրա մաքրելը։ Երկու հատ տարբեր դեղ ունենք, ամեն մեկից երկու հատ էլի ենթադրենք, մեկը ասպիրին, մեկը ենթադրենք ասկոֆեն։ Առավոտ պետք է խմեք, լավ, գիտես մի ասա։ Բոլորը գիտեն, թե չէ, հա, չէ, թող մտա։ Հիմա խառնվելը արտաքինից չեն տարբերվում, էլի։ Ոնց անենք, որ հաստատ մի դոզայով ասկոֆեն ենթադրենք խմենք առավոտը, ասպիրին, մեկն էլ երեկոյան։ Դե խմողները մի անգամից լուծում են, ասում ես այլ։ Հա, ոնց անենք ես։
Այդ դոզա, որ ասում ես մի քիչ հիշում է, այսա շարում են, չէ։ Ну վերջը։ Սես կտրում ենք։ Մեկ էս կտորն են խմում առավոտը, 4 հատը, երեկոյան էլ մյուսը։ Ու անպայման ունում է։ Так. Հատ Հնյա բանը դրամ է գտնում վրեն գրած 35 թիվ մեր թվարկությունից առաջ, հնարավոր է։ Հնյա բանը, արխեոլոգը ինչա։ Ինչ է։ Թվարկությունից առաջ նա հաշվարկ չէր գնում։ Էլ հաշվարկ չէր գնում, բան չէր անում, չէ։ Հա։ Ասում ձերքերին 10 մարդ կա, 10 ձերքին քանի մարդ կա։ Մի քիչ շուտ ասեք։ Իհարկե, ոչ։ 50 հատա չէ ելնում։ Գիշերային պահակը մեռնում է, մահանում է ցերեկը, թոշակ հասնում է թե չէ։ Չէ, գործը կապ չունի, լուրջ է։ Գիշերային պահակը, պահակ էլ է։ Ցերեկն է մահանում, իրան թոշակ հասնում է թե չէ։ Դե մտածը։ Ոտ։ Մահացած մարդուն։ Ասում է, աղյուսը կշռում է 1 կիլոգրամ և կես աղյուս։ Իշքան է կշռում աղյուսը լրիվ։ Նու պարզ կընտրեն, լավ, մի քիչ կբարձրացնենք։ Աղյուսը ուրեմն կշռում է 2 կիլոգրամ ու կես աղյուս։ Իշքան է կշռում լրիվ աղյուսը, էլի։ 4 կիլո է, չէ։ Երկու հարազատ եղբայր են ելնում, ծնվել են նույն ամսին, նույն օրը, նույն տարում, բայց եկվորյակ չեն, ոնց կլինի, նույն ծնողներից։ Չէ, նույն ծնողից են ծնվել, երկուսն են, նույն տարին, նույն ամիսը, նույն օրը, բայց եկվորյակներ չեն։ Եռյակ և ավելի։ Դպրոցում կար մի հատ եռյակ մեծքի չէի տեսել, բայց շատ խելոք է։ Եռյակ է այդ դնում։ Լավ, էս 9 կետը էլի տարածված խնդիր է։ Առանց ձեռը պոկելու 3 ուղիղներով միացնենք բոլորը։ Հատ գծեք։ Հեշտ բան է, մի բան պետք է նենց ավել մտածեք, էլի։ Ամեն մեկ հետով է, հաստատ ասվի ու մի անգամ, հա։ Բայց ձեռը չես պոկի։ Սաղ կպել է, բայց ուղիղները ոսոր շատ են։ Ինչերը։ Ուղիղները, 4 հատ, հա։ 4, 5 հատ է լավ։ 4 հատ է, հա, 4 հատ։ Հա, կարակ թեք էլ տանեք։ Թեքը, բայց ծուղիղ գից, էլի, թեքը գրատախտակի նկատման նկատում։ Հա։
4 ուղիղ ձեռը առած պոկելու կետերը միասին։ Մի փոքր հուշեմ, որ հեշտանա, նո պարտադիր չէ էլի, մի այստեղից դուրս չգաք։ Ուղիղ գիծեմ մասում կարող շարունակել։ Եվ այլն էլի։ Էդ է դժվարացնում էլի, որ դուրս չեք գալիս։ Դա չէ, շատ հեշտ բան է։ Դուս եք գալիս, չէ՞։ Որ դուս եք գալիս հեշտ է, էլի, ասենց, չէ՞։ Լավ, գծեն։ Առանձնապես բան չի։ Նո, տարբեր ձև կան, մեկը ենթադրենք սա է։ Այս դուս գալ էր, մտներով չի ասնում, դրա համար մի քիչ դժվարանում է էլի խնդիրը։ Այն գիտեք, որ 4 լուսկու, 6 լուսկու հատիկով 4 հատ հավասարակողմ եռանկյուն են կառուցում։ 6 լուսկու հատիկով իրար չափ։ Հավասարակողմերը բոլորը իրար հավասար, մյուսներն էլ էլի հավասար են։ Այդ 4-ն էլ ընդամենը 6 հատ լուսկու հատիկ կա։ Քանի հատ է ստացվում։ 4 հատ հավասարակողմ եռանկյուն։ Չես ասի, չէ՞ նորի։ Մոռացել ես։ Չէ, ես մոռացա։ Հավասարակողմ եռանկյուն 4 հատ։ Կողմերն էլ չոփի չափով։ Չոփի չափով։ Բոլորը իրար հավասար։ Շատ հեշտ խնդիր է։ Բայց մի քիչ մտածել է պետք։ 4 հատով հավասարակողմ։ 4 հատ հավասարակողմ եռանկյուն։ Այսքան։ Այդքանով, հա, 6 հատ։ Կարա լինի լուսկու չափով, բայց լուսկին չլինի, չէ՞։ Ինչը չլինի։ Լուսկու այս հատիկներն են, իրա չափ։ Չէ, կա, լրի փակում է։ Սովորական հավասարակողմ է։ Այդ չի հասնում, արմատ 2 անգամ։ Ամել հավասարակողմ չեն ստացում։ Այսինքն էդ ինչ է։ Բայց հավասարակողմ չեն։ Դրանք հավասարակողմ եռանկյուն չեն, չէ՞։ Ուղղանկյուն հավասարասրուն են։ Հա, բա էդ։ Բայց դուս գաս տարածություն էլի, դրա համար ես որ ասի դուս գա, դրա համար հիշեցի։ Բուրգն է, չէ՞։ Բուրգով սերունը ստացվում է։
Այդ այլը մի քիչ դժվարություն են խնդրից հիշեց, որ ասեցի պետք է կետերից դուրս գանք, ես էլ տարածություն ենք դուրս գալիս, սովորական տետրաեդրն է։ Լավ, մի քիչ բարդ բան կասեմ ես։ Օրինաչափությունն սիրում եք, չէ՞։ Թվա 3, 5, 9, 17, 33, հաջորդը ինչ է, բավական պարզ բան է։ 65 65, ինչի՞ց է երևում։ Իրեն նախ մինուս 1 անում 32, այսինքն երկուսի Այս արանքով է երևում ուզում եմ ասեմ, հա։ Ուրիշ ձև չէ երևում։ Չէ։ Ուրիշ բաց է ասել, ուրիշ ձև էլ է երևում, ուրիշը։ հանած 1 գումարած 3, 5 հանած 1 գումարած 5։ Չէ, այսպես երևաց երկուսը աշճանում, բայց ուրիշ ավելի կարճ։ Ցանկացածի բազու պատկես երկուսով անում Բազատ պատկացա երկուսով հանածա մեկ, բարի։ մարածան անխոտ չի։ Նու հանածա մեկ է սենց ասած։ Լավ, մի հատ էլ հեշտ է ասեմ։ Այս օրինաչափությունը էլ այս երկուսից սա են ստանում, ինչ որ գործողությամբ այս երկուսից սա, հիմա սրանցից սա ոնց են ստանում, էլի շատ բարձ բան է։ Բարձա չէ հարցը, օրինաչափությունը այս երկուսից սա, այս երկուսից սա, նմանապես անում ենք 6, հա, բարձրը, լավ, հեշտերից հասնենք մի քիչ դժվար։ Լավ, սա պարզեր մաքրեն, չխանգարի։ Սա մի քիչ լուրջ բան է։ Սա ինչ է։ Լավ, գիտեիր երևի, թե չէ, հա։ Գումարում ենք, ստեղ էլ քառակուսին ենք օգտագործում, էլի, որ սովորական տեղերում քառակուսը չեն օգտագործում, շատը սա է էլի դժվարությունում է։ Ժամանակ ունենք, չէ՞ երևի։ Նո ժամեցը։ Ընդմիջում է, էլի ինչ, հա, լավ։ Ուրեմն տերտերը առավոտ 10-ին դուրս է գալիս, երեկոյան նու 10-ին է, սենց ասած 22:00 ինչ-որ ճանապարհ հասնում է եկեղեցի։
Շոր նա ճանապարհը։ Հաջորդ օրը 10-ին դուրս ա գալիս, էլի երեկոյան 10-ին ստեղ ա հասնում։ Հիմա հարցը տարածության մեջ կգտնվի NS կետ նկատ ունեմ այդ ճանապարհը, կետ ա էլի, լայնքը 2-3 մետր է, նույն ճանապարհն ա։ Որ օրը չհաշված երկու տարբեր օր ա։ Նույն ժամանակը նույն կետում լինի։ Հնարավոր ա թե չէ։ Ուրեմն ես բարձրացավ, հիմա հաջորդ օրը էլի 10-ին դուրս ա գալիս։ Այս մի ճանապարհն ա, էլի 22-ին հասնում ա այստեղ։ Չէ, ինքը խառը տարբեր արագությամբ գնում ա, այնց հավասարաչափ չի գնում, էլի որ ասենք հա, սա մեջտեղը։ Չէ։ Բանը, եկեղեցին տունը։ Բանը որ 10-ին տանն ադնում Չէ, 10-ին դուրս ա գալիս, ասենք թե ժամը 15:31 հենց այս կետում լինի։ Ապացեք, էլի լավ խնդիր ա։ Որտեղ նույն ժամին եղել ա, օրը չհաշված, ընդհանրենք ամսի 10-ին ելեր ան, դեռ 11-ին հետ ա եկել։ Բայց ինչ-որ նույն ժամանակում նույն կետում կլնի այդ ես կետ, թե պարտադիր չի, էլի հարցը էտ ա։ Լավ խնդիր ա, մտածեք մի քիչ։ Արագությունը ասեմ շատ գամայական ա։ Սովորական լուծում էլ կա, բայց մի լուծում կա շատ սիրուն ա։ Չէ, մեջտեղում կլինի, չէ, այդ արագությունը նույնն ալն է, հա։ Չէ, արագությունը խիստ տարբեր ա։ Կարա նստի հանգստանա էլ։ Մարդ ա էլի հոգնել ա։ Իմ հարցը հետ այդպես կետ գոյություն ունի, թե չէ, եթե չէ, ապա ինչու, եթե ունի, ապա ոնց էլ ինչու, ապացեք խիստ։ Շատ լավ խնդիր ա։ Հիմա որ նայենք երկու կողմից էլ մարդիկ կան, հաստատ մի տեղ կլին ու ժամանակին որ կհանդիպեն։ Ամենասկզբից, երբ որ հիմնաշարվեց, հիմնականում Իրանի թափը չգնա, ինչը որ ճանապարհի կեսից, այսինքն սկզբից արագ-արագ չէ գնալու, հետո որ սկսեցին անդաղացնել։ Չէ, դրանք նշանակություն չունեն, կարա սկզբից լավ արագ գնա դանդաղացնի, հետո էլի նստի, հետո շատ արագ գնա, էլի լրիվ տարբեր։ Չէ։ Մեր դեպքում եթե միան գնա միան էջա, նորից միան գնա չի լինում, որ նույն ժամին նույն տեղում։ Չէ, երրորդ օրեն չի ա պետք։ Դե գրաֆիկորեն մեկը նույն լավ է, չեմ ուզում ասեմ։ Չէ, հաստատ կարա էդ էլ ասեմ։ Հաստատ գոյություն ունի։
Չէ, ինչ։ Նույն ժամին Ըստե 22-ին այլ ըստե 10-ին։ Տարբեր ժամեր են էլի դրանք երեկոյան եւ առավոտյան։ Որ մի հատ խնդիր կա, ասում եմ պրոֆեսորը պարկես քնելու երեկոյան 8-ին պարկեց առավոտ 9-ին ա ուզում մլնել, իշքան ժամանակ քնել էլի, մի քիչ հնացած է, 3 ժամ պետք է ասեն։ Բայց այդ բուձելնիկները վերացել են էլի, հիմա մի անգամից երեկո առավոտ տեխնիկան ժողովրդի։ Ճանապարհին ինչ որտեղ կարող մտնի։ Ուր մտնի։ Չէ, ճանապարհն։ Դες կողք չի գնա։ Այն դրան ասա որ գա, այնտեղ դες կողքով կասնի։ Չէ, էսի մի կետ ենք համարում, կարա նստի հանգստանա։ Հաց ուտի, բան եկա, 12 ժամ ճանապարհ ա գնում։ Ես պետք է ասենք այդ ժամանակը, որ Չէ, ժամը չի կար, ասենք մինչև արագության ֆունկցիան չտանք։ Հարցը այն է, որ ցանկացած արագության ցանկացած շարժման դեպքում տարածության մեջ գոյություն ունի մի կետ, որ եղել է նույն ժամին։ Օրը չհաշված էլ երկու տարբեր օր է։ Ժամը 10-ին հասավ 22:00-ին հասավ եկեղեցի։ Հա, այդտեղ քնում է, 24 ժամ հետո էլի նույն ժամին ինքը տեղ։ 16:00-ն է գալի, էլի նույնտեղ։ չէ, այստեղ էլ է, դու քնում է, ինչ է, վերջը առավոտ 10-ին էլ ելնում գալիս է գյուղ։ Հետ դառնում գալիս է գյուղ։ 24 ժամ գումարի մի տեղում ա լինում էլի նույն ժամին։ Չէ, դե տեսեք 10-ին, ասենք թե ստեղից դուրս ա եկել, ստեղ էլ հաջորդ օրը 10-ին արագությունները տարբեր է, կարող է ստեղա շատ արագ, կարող է ստեղ, կարող է ստեղ։ Այդ արագությունների փոփոխությունից բանից է կախված էլի ֆունկցիայից։ Հիմա ինչի՞ է պարտադիր այդպիսի կետ գոյություն ունի։ Չէ, երկու օրը հաշիվ չի։ Նրանք պրոստը բանաձևով գրեն, որ այս հավասարը վե անգամ տե, եթե մի կողմից է։ Այսը վե անգամ տե չի, որովհետև հավասարաչափ չի շարժվում։ Այս ինտեգրալ, դե հավասարաչափի դեպքում է։ Իսկ ինքը հանդիպի կամքի մեջտեղը ոչ ունի։ Չէ, եթե հավասարաչափ գնա, հա մեջտեղ, բայց հավասարաչափ չի գնում։ Եկ չորդը որտեղ է։ Իսկ կասեմ 1/5, բայց որտեղ է դες թիվ։ Իրան կարա ինչ-որ մեկը օգնի։ Այն ժամանակի վրից թռնի, հա։ Ասե ասարստը արի այդ կետից շպրտեն կոն որն չհանդիպի չէ։ Այդ տիպի բաներ չեն էլի, կատակխնդիր չի։ կողմից է, հա, որ տենան չլինի տենց դեմ չէ, ինքն են կողմից։ Էքսպերիմենտ անեն, հա, դու հիմա։ Այն մի հատ կար վայն էքսպերիմենտ, հա, ստեղ չեն։ Այն ինչ խնդիր էր։ Վահեն որ նկարում էր մի հատ բան ասեց։ Հա, այնտեղ ցույց էր տալիս, եթե այս ճամփով գնան, ինչ ճամփան, լավ է ճանապարհի խնդիրն էլ կասա։ Եթե մեկը երկու անգամ ավել գնա քան մյուսը ու ճանապարհի կեսից, այսինքն կեսից կանգնի, նույն այնքան ինչ որ մնացել է։ Այդ ահագին եթե կա, ես ընդհանուր դեպքն եմ ասում, հասկանալի է, եթե ինչ-որ արագությունների հարաբերություն ասես, ճանապարհների հարաբերությունն էլ կարաս ասես, եթե այդտենց լիստ է կհանդիպի 10 անգամ մեծ լինի, եթե 5 անգամ փոքր լինի, ընդհանրենք ստեղ։ Բայց առանց եթեի։ Որտեղ միակ ներվի բանը այն է, որ ժամանակը հաստատուն է, ինքն ինքը միշտ նույն ժամին հաստում է տեղ, այդ պատճառով Չէ, ժամանակը պրոստը նույնն է, երկու դեպքում էլ 12 ժամ է անցել։ Ուրեմն ասեմ, եթե ինքը նույնը չլիներ, ասենք առավոտ 10-ին դուրս գալու դեր 10-ին հասներ, իր գնը, տոնդից առավոտ 10-ին դուրս գար, թե 15-ին հասներ, այդ դեպքում կարող է լավ չլներ, կարող է լավ չլներ։ Բայց սենց չէ, ի՞նչն է պատճառը։ որտեղ ժամանակը հավասար է, ինքը նույն ժամանակում գրաֆիկային գնանոց sense մի
միշտ աճում վերից կախված, դա միշտ աճում։ Չէ, գրաֆիկը շատ հեշտ կարելի է լուծել, հեսա ցույց տա։ Լավ, ուզում եք եկեք ընդմիջում անենք։ Իսկ նույն ձևը 3 թելով ինչքան կարող ենք որոշել ժամանակի։ 7.5 էլի։ Այդ ձևը էլի վառելով, ճիշտ է։ Հիմա լուկերն չեն կլորելնում, կարակ ասել։ Այս ինձ չէ, կարագուսի որելա։ Լուկերն։ Դե սիմետրիկ էշկանը կողտած կամ SS բռնես, չէ։ Մի քիչ թեք բաներ չեն գնում մեջ։ Ճիշտ է։ Հայն քաղաքի սուտաս խնդիրը լուծեցիք, մեկը գիտեր չասես, բայց Ես ստախոսների քաղաքում եմ, եթե ճշտախոս լինի, կասի չէ, եթե ստախոս լինի, կխապի կասի չէ։ Դու ինչ ես իմը խաղում ա թե ճիշտ։ Եթե պատասխանը լսում ես չէ, Էր- ստացվում է թե չես դու հասկանում։ Բայց դու ինչ գիտես դու ոնց ես։ չէ։ Երկուսը մի պատասխանն են տալու, ճշտախ, եթե հարցնես, Մեկին ես ասում։ նայ, Այսպես լավ չէ որ ասել։ Դուք ես այս քաղաքից եք, եթե հարցնում դուք այս քաղաքից եք, չգիտենք ստախոսը թե ճշտախոս։ դու ստախոսն է, պետք է խափե ասի հա։ Ճշտախոսն էլ հա կասի։ Բայց մեկ մի հոգու Իսկ եթե ստախոսների քաղաքում է, երկուսն էլ չեք ասել։ Դες լավ չէ։ մեկ մի հոգու հարց չտա։ Հա, մի հարց։ Չէ, մի հոգու։ Մի հոգու, հա, կամայական հոգու։ Ստախոսել էլի պատասխանը նույնն են տալիս։ Սա դու ես քաղաքում ես ապրում, ընդհանրենք։ Բայց ես մեկին չէ՞ դիա։ Հա, մեկին եմ հարցնում։ Ասեմ դու ես քաղաքում ես ապրում։ Ճշտախոսն է, հա, եթե ճշտախոսները կասի, հա։ Ստախոսն է կխափի կասի, հա։ Բայց ես երկու ասեցի։ Երկու չէ, մի հոգի է լավ։ Ասեմ որ ստախոսեր լինի, էլի պետք է ասի այո։ Ոչ չէ։ Դերքում չես իմանա ստախոսների քաղաքն է թե ճշտախոս։ Չէ, ոչ ես իմանում։ Ես էտնա մի հոգու եմ, չէ՞ հարցը։ Հա, Այդ մի հոգին դու ենթադրենք որտեղ ես։ ես չգիտեմ որտեղ։ Դու չգիտես իմանում ես, հիմա ենթադրենք ճշտախոսների քաղաքում ես։ Այդ մեկին հարցում ես։ Դու ես քաղաքից ես կոնկրետ կամ ես քաղաքում ես ապրում, հա, նույն բանն է։ Որ քաղաքում տիան Հա, դե չգիտես, իմանում ես պատասխանից հետո։ Եթե ինքը ինչ ասի։ Ասի այո, ճշտախոսը կասի այո, չէ՞։ Ստախոսն էլ կասի այո։ Հա, բայց ես մի հոգու եմ հարցնում։ Էլ ասում եմ։ Ամեն քաղաքից Հա, դու այո ասելու դեպքում դու գիտես, դա լոգիկա է, որ այդ ճշտախոսների քաղաքն է։ Եթե ստախոսների քաղաքում ես, դիմացին այդ ճշտախոսը լի կասի ոչ, ստեղ չեմ ապրում։ Ստախոսն էլի կխափի կասի ոչ։ Ես քաղաքից չեմ, այսինքն պատասխանը ցանկացած ճիշտ խոսողն է, սուտ խոսողն է, այդ հարցին տալիս է նույն պատասխանը։ Կարող որ նույն պատասխանը տալիս, դու այդ պատասխանով արդեն որոշում ես։ Դու ճշտախոսների քաղաքում ցանկացած մարդ պատասխանում է այո, ստախոսների քաղաքում ցանկացած մարդ ասում է ոչ։ Այդ տրամաբանությամբ դու իմանում ես, որ քաղաքում ես։ Հասկանալի չէ՞։ Այն տարբերակը սխալ է։ Հիմա վերլուծենք ձեր տարբերակը։ Ես ճշտախոսների քաղաքում եմ։ Եթե ճշտախոս լինի, կասի հա, եթե ստախոս լինի ու ճշտախոսն այդ քաղաքում լինեն, չես սխալ։ Էլի կասի այո, պատասխանը կասի չէ։ Կասի չէ։ Բա այդ չի լինում, չէ։ Չի լինում, տարբեր պատասխան։ Ստախոսը եթե լինի ճշտախոսների քաղաքում, որ արդեն կասի հայ։ Դրա համար է պատասխանը։ Լավ, դրա մի հատ ուրիշ ավելի տարածված լավ տեսակ ասեմ։ Ուրեմն այս խնդիրը հասկացաք ինձ թվում է։ Թելը երկու կողմից վառում են, մեկն էլ մի կողմից։ Եթե մի ժամը վառում է մի կողմից, երկու կողմից կես ժամ է վառում։ Հիմա որտեղ ուզում է ասնի, անամասերա, կարող աստեղ ասնի պրսնի։ Հենց արվես վերջացավ, սրա այս կտորն ենք վառում։ Սա օրենք կես ժամի վառվել է, երկարություն բան չենք ասում ժամանակով։
Եթե ստեղից էլ վառեցինք, արդեն 15 րոպեում է վերջանում։ Դե 15 րոպեում վերջանում է, ուրեմն հասկանալի է։ 45 րոպե անց է կամ այդ պահից սկսած 15 րոպե։ Կարելի է ընդհանրացնել 3 թենդել 7.5 ենք էլի։ Քաղաքներին լավ է ճշտախոսները կասեմ, քանի մի հատ խնդիր հիշեցեք ասեմ։ Օրինակ կալցիովի մետրո կա այս Մոսկվայում, էլի մարդ ինչ-որ տրամագծորեն հակառակ աշխատում, իր ապրելու տեղը ստեղ է։ Ինքը ենթադրենք 8-ից մինչև 8:30 կամայական ժամանակի գալիս է։ Գործը իր համար ոսր ասած միևնույն է, այս կողմից նստի, թե այս կողմից գնացքը գալիս է։ Հա։ Բայց այն ինձ հաստ ասում, որ ահագին շատ մի կողմի վրա գերակը շռում է։ Ամսվա մեջ կարող է մի, ասենց ասած, միջինում 25 անգամ այս կողմով է դա, 5 անգամ այս կողմով, ինչու, որ դեպքում էլի, կամ էլ կարելի ասել։ Չէ, ինքը մի քիչ պատահական տոշտը ժամանակի չի գալ, իսկ գնացներն էլ երկու ուղղությամբ, հա, նույն ինտերվալով են գնում, 10 րոպեն մեկ գնում են։ Օֆիսի դուրը դեպի են կողմն Չէ, մի քիչ լուրջ հարց է, էլի կատակ բան չկա, բառախաղ չէ, էլի կոպիտ ասած։ Հələ մտածեք։ Լավ խնդիր է։ Ու այնքան էլ հավանականության տեսության հետ կապված չէ, բայց ինչ-որ իմաստով կապված է, էլի ժամանակու իր պրոպորցիան, էլի համամասնությունը։ Ինքը կամայական ժամը 8:11-8:12 մտնում է մետրո։ Չէ, հետ գալի հետ գործ ունենք, տեր, հետ գալի հետ գործ ունենք։ Ես գնում եմ դուսագաս, մեկը կարող է Այն ես վայրանտլի դաժե միջինում 28 օր ես գնա 2 օր, բայց կարող է վայրանտլի 15-15 գլնի։ Էդ ինչից է կախվում։ Չէ, հարցակուտ բան։ Դե հարց է, էլի, դի բան արվի։ Մի գնաց կա, որը Դա տարբեր ժամի գալիս է, որը շուտ եկա վետ անստում, ինքը չի սպասում, իր համար միևնույն է, ես կգնա թե են ենց։ Ինչպես։ Չէ, ամեն մեկը չէ, 10 րոպե ընդհանրենք, ինտերվալով գնում են, բայց դա մի քիչ ուրիշ հարց է, էլի։ Դե ինքը մի քիչ տարբեր ժամեր է գալիս, ես էլ 8-ից 8:30 միջակայքում տարբեր ժամանակ գնում է։ Հիմա սկզբնական կետից, որ ավելի շուտ դուրս է եկել, քան մյուսը, որ ինտերվալի պրոցեսը պահպանի, ես դրանով էլ ինքը գնում եմ։ մի քիչ ավելի։ Ասում եմ, այնց հաստատվում դեպքեր էլ, որ 28 անգամ ենթադրենք այս կողմից է գալիս, նստում, 2 անգամ այս կողմից, կամ 25-5։ Հա, իր համար տարբերություն չկա, որը նստի կարող են դե մի րոպեի շեղում է, իր համար մեկ է։ Բայց որ գնացքը եկա վետ է նստում, գնացները երկու կողմից է գալիս են նույն ինտերվալով, 10 րոպեն մեկ։ Հիմա ինչ պայմանների, ինչն է պատճառը կամ պայմանը ասենք դեպքում, որ այս կողմից ավելի շատ է ենթադրենք գնում, բայց կարող է այս կողմից է բանում։ Այս թվերը ինչից են կախված, էլի։ Մի կողմի վրա են հենց հաստատում, որ շատ է գնում ամսվա մեջ, միջինում, էլի։ Բայց ինչից է։ Հասատը չէ։ Դա մտնելու ժամը ասեմ, տարբեր է, այս ժամերին կամայական ժամանակ ինքը գալիս է։ Այդ ամսվա մեջ մեկ կարող է 8-ին է գալիս, 1:10, 1:14, 1:16։ Դա հա, ինքը պատահական ժամերին մտնում է, 8-ից 8:30 լրի պատահական ժամերին մտնում։
Չէ, որը շուտ եկավ է տա նստում։ 10 րոպե երկու գնացների ոչինչ դարավալներ, չէ, այսինքն էսի շարժվեց 10 րոպե հետո էսի է շարժ։ Այն մյուսը չէ, նույն ուղղությանն է 10 րոպե։ Կանանցենք 5 րոպե մեկ աշնանալի կարող է մի Հա։ մի րոպե։ Հա։ Ես հարաբերակացեմ, կարող է այս աշխումով կանգառները քիչեն դրա համար։ Չէ, կանգարի հարց է։ Լավ։ Լավ մի ասա։ Այն գլխից է լավ է ասում։ Ի՞նչն է պատճառը։ Ժամ չկա, որ երկու գնացներ իրար հետ շարժվել են։ Դե դեպքում 15 կլինի։ Երկու գրանցները եթե իրար։ Դե ինքը տարբեր ժամանակ է գալիս, տարվա կտրվածքով ենթադրենք խորս մի քիչ մտածեք, ավելի ռեալ ասեք, էլի։ Եթե 8-ից 8:30-ն է դիամետրը մտնելու ժամը, այսինքն ամենաշատ հավանական տարբերակը մի ուղղությամբ պետացողը 3 հատ է, 3 հատ պետրո կարող հանդիպի։ Հա, դա 3 հատ 4 հանդեպ փախած մազի վրա 4 կարող է անել, հա, բայց այդ Եթե մյուս Մատ այն տերտերի խնդիրը մտածեք։ Էս եղա։ Տերտերը, որ Բարսանում, հա? տերտերը աշրը նա։ Հա, տերտերը։ Տերտերը, որ եկեղեցի ա գնում, ուրիշ լավ լուծում էլի։ Եթե սա արդեն համարյան, համարյան որն ա եղավ ձեր մոտ։ Ուզում եմ ասեմ, բանը հաջորդ գնացքը, որը հակառակ ուղղությամբ է այդում, ժամերը տարբեր են։ Եթե այս կոմետացողի հավանականությունը 3 հատ է, նրան 2 հատ կլինի։ Քիչ կլինի։ Չեն էլա 10-ով էթում։ 10 րոպե մեկ, մի քիչ ուրիշ հարց է, էլի։ Տարբեր ժամերի են շարժվում։ Դե հա տարբեր է, բայց ի՞նչն է, էլի, բա։ 5 օրինակ շարժվում, միշտ էլ 8-ին է շարժվում։ Հա, այդ դեպքում լրիվ հավասար 5 րոպեն է սպասում, 5 րոպեն են դրան։ Եթե 8-ին մտավ մետրո, գնա գա 8-ին է, 8:05 եկավ, գնա նրան։ Հիմա 8-ից 8:05-ը այդում է 8:05-ի շարժվողով, իսկ 8:05-ից 8:10-ը այդում է 8:10 կամ 8-ի շարժվողով։ Այդ դեպքում մաքուր հավասար է ալնում։ Բայց 8-ից 8:30-ին զգաց հատվածում այդ նույն կետով կարող ընդամենը 3 գնաց։ Դե այդ քանակը մի քիչ հարաբերական է, կարամ ես տիպը բան անեմ, 9 դարձնեմ, ես միշտ չի փոխում։ 3 հետո 5 գնաց, հավասար են գնում։ Մի քիչ մտածի գդզվ։ Ինտերվալին է դա կապված։ Հա, կապված է, ինչով է կապված, էլ այդ եմ ասում։ Ինքն մեկը մյուսից ինչ-որ մի րոպե շուտ է շարժվում։ Հալ ախր 5 ասեցիր, 5-ի դեպքում հենց հավասար է։ Ուրեմն 1 րոպե։ Հա։ Ախվածա որ կողին գնացնա շուտ հասնում է։ Այդտեղ 1 րոպե։ Չէ, հասնել չէ, ընդհանրենք մեկը 8-ին է գալիս, մեկը 8:10, մեկը 8:20 եւ 8:10։ Էս մյուսը 8-ը ընդհանրենք 2, 8:12, 8:12, 22։ Ինտերվալները փախած են, բայց մեջ տեղը չի։ Նայեք 8-ից 8:2, էս է նստում։ Իսկ 8:2-ից 8:10, 4 անգամ շատ հավանականությամբ են անստում։ Հա, դրա համար էս թիվը շատ ալնում։ Կարող է 8:1 կլնես, արդեն 9 անգամ է շատ, էս 27 ընդհանրենք 3 կլնի։ Բայց չարտահայտվեցի։ Ահա։ Բայց լավ որ դեպքում է հավասար լինում։ 8:05։ Էլ որ դեպքում։ Նույն ժամին։ Հա, եթե երկուսն էլ նույն ժամին են, պատահական նստում է մեկը։ Կամ պետք է սենց լինի, չէ՞։ Կամ էլ նույն չափը, ասենց ասած իրարից շեղված։ Որ 5 րոպեն նստի, իսկ այս դեպքերում, հա, արդեն այս շեղումները առաջանում է, էլի մեր շեղումները, հետեր։
Դու լավ էր ասում, պարզապես վերջում այնս բռնեց, տանց 5 ասել, որ կոնկրետ հավասար եղան, էլի։ 8-4 ասես արդեն տարբեր էր, էլի։ Այսօր լավ ակում, երևի։ Բռնենք էլ երևում։ Լավ, հա։ Հավանականության տեսության վրա տանենք այդ երկրորդ լավություն։ Չէ։ Այն շատ պարզ է, հավանականության տեսության հետ գործ։ Հավանականությամբ մենք ունենք այդ շարունակ։ Ну, если կարաս մի քիչ հավանականացնը կապ չունենի։ Այնպես լուծում է, որ մանկապարտեզի է, էլի։ Կարմիր դիպլոմով էլ ավարտած չուներ, մեկ ասում են մանկապարտեզը կարմիր դիպլոմով եմ ավարտել, բարապողներցս կային։ Վրաս կհասկանաս, այնքան լավ լուծում է, չէ՞։ Լավ, ի՞նչն է ասում, հա։ Պատարագի ժամին էլ դեռ մենք Հա։ Բայց իր ժամանակն ու տարածությունը, որ հավասար է իրար, դրա հետ կապված չի, որ նույն տարածությունը անցնում ու նույն ժամանակում Չես երկու կողմը հավասար։ Հավասարաչափ։ Չէ, շատ անհավասարաչափ է այն կորերը։ Չէ, որ մտածես այդ երկրորդ լուծումը էլի, շատ լավ լուծում է, այդպես խառը բարդ բաներ պետք չէ։ Մի անգամից երևում է, այլ են անես, ասես, ոնց մտքովս չէր ասնում, չէ։ Մտքով շուտ անցավ, չէ։ Լավ։ Հա, այսպես կղզի է, ընդհանրենք, մեկը գալիս է ճանապարհը բաժանում է։ Այս ճանապարհը ընդհանրենք գյուղ գնում, այս էլ անտառ։ Ճանապարհորդին պետք է գյուղ գնա ընդհանրենք։ Այս ճանապարհաբաժանման կետում մեկը նստած է։ Կղզում էլի մի մասը կարելի ասել մի ցեղը լրիվ սուտ է խոսում, մյուսը ճշտախոս է։ Սուտը կամայական հարցին սխալ պատասխան է տալիս, այնպես չէ էլի կիսապրատ։ Մեկ սխալ, մեկ ճիշտ։ Հիմա մի հոգի ստեղ նստած է։ Ինչ հարց տա, մի հարց։ Որ անտառ չգնա էլի գորի, գյուղ գնա, իրան գյուղ է պետք։ Բարձա խնդրը թե մի հատ էլ ասա։ Հա, հա։ Հա, դա հասկա։ Չէ, մի հոգի է, մի հոգի նստած է, չգիտես ով է, այդ քաղաքի նման։ Հա, բայց Էսի գյուղի ճանապարհը չի։ Չէ, այդքան է պարզ խնդիր չէ, մի քիչ մտածեք։ Վերլուծեք։ Ես չի փակվում, այդ ավատել, սկոլոշանում է, դա։ Շենս մի քիչ սխալ եմ, հա, հա։ Ես մեկնացել չէ։ Ահա, այս է։ Խնդիրը լրիվ պարզ է, թե նա։ Գետը չգիտեք, դա որի մանք էլ է խնդիր։ Հա, մի հոգի նստած է, անկախ իրան ճիշտ է։ Այդ ցեղից է թե ցեղից չի։ Երկու տիպի հարց կա, բայց մեկը մի քիչ պարզ է, երկրորդ տիպի հարց։ Ճանապարհը քաղաք է տանում, մեկը թե քաղաք տանող ճանապարհ չկա։ Ինքը եթե ասի Չէ, գյուղից փորձանքը քիչ է, հիմա մի հատ էլ քաղաք ավելացնենք։ այս ամեն նպատակի իմանալն է, որ Չէ, մի հարց եք տալու, հա, որն է գյուղ, հա։ Գյուղը հերիք է, քաղաք հետ գործ ունենք։ Անտառ չգնա, լուրջ խնդիր է, մտածեք։ Եթե հարցնի սենց գյուղ ճիշտ եմ գնում։ Լեսը մի հատ վերլուծի նոր, էլի, ասա, ճիշտ խոսող է, սուտ խոսող է։ Բայց լոգիկային առաջնակարգ խնդիրներից է շատ հայտնի, բայց ես միշտ դժվար էլ չի, բայց դա շատ հեշտ էլ չէ, որ մի անգամից եթե տեղյակ չեք ասեք։ Հենց հարցը մի քիչ ոլոր-մոլոր է, էլի, ոնց որ դվայնոյ հարցելն է կարելի ասել եւ այլն։ Լավ լուրջ մտածեք։ Եթե սենց հարցնեմ, եթե քեզ հարցնեի սա գյուղի ճանապարհն է, դու կպատասխանեիր հա։ Հա։
Եթե ճշտախոսն է, երկու դեպքում պատասխանելու էր հա։ Եթե ստախոսն է, եթե քեզ հարցնեի սա գյուղի ճանապարհն է, արդեն կպատասխաներ չէ, բայց քանի որ մի հատ էլ հարցնում Դվանոյ հարցալը։ Այդպես վերլուծելը մի քիչ դժվար է, մի քիչ ավելի թեթևացել։ Եթե ես ձեզ հարցնեի արդյոք տարվա այս ճանապարհը դեպի գյուղ դուք կպատասխանեիք այո։ Ձերը կամայական ճամփի վրա, եթե սուտ խոսողը այն էլ այո ասում։ Չէ, դա խապ է։ Բայց դրա այդպես կրկնակի այդ մասում էլ իր վերեն վերլուծելով հարց տալը կրկնակի մի քիչ բարդ է էլի վերլուծելը։ Ավել հեշտ է ասել, եթե քո ցեղակցին հարցնեի, քո այսպես ասած մաստի մարդուն էլի, քո ցեղի էլի որ սուտ։ Տանում արդյոք այս ճանապարհը դեպի գյուղ, ի՞նչ կպատասխանի։ Դες մի քիչ ավելի հեշտ է վերլուծել, քան թե նույն մարդու վրա այդպես դվանոյ հարցը տալիս։ Հակառակ ցեղակցին որ հարցնենք այս գյուղի ճամփեն է, իր հակառակ ցեղակիցը ժխտելու էր չէ ասել, եթե խոսներն էլ ինքը պրյամու այդ ժխտածին ձեր ասելու, այսինքն հարցը սպոնստայի ժխտված պատասխաներ կարող։ Քո հակառակ ցեղակցին որ հարցնես այս գյուղի ճամփեն է, ի՞նչ կա։ Այնա պրյամու իր ցեղակցին ասենք, եթե ցլում է, հա։ Կամ այնա շատ դեպքերում ասում եմ, եթե ես ձեզ հարցնեի տանում է ճանապարհը դեպի գյուղ դուք պատասխանեիք այո։ Լավ, մի հատ կա այդ ինչ-որ տոպրակներ են 10 հատ։ Մեջները 10 հատ բաներ կար, հա։ Ամեն մեկի մեջ 10 հատ կոպեկներ կան, ասենց ասած, էլի թարսարեցի։ Էսի չէր։ Էսի։ Լրիվ ուրիշ բան է։ Հա, այսպես 10 հատ կան։ Վերջը։ Ամեն մեկի մեջ 10 հատ, մեկի մեջ լրիվ կեղծ են դրամները։ Ինչպես մի կշռումով որոշենք, լավ, սրանք ենթադրենք 10 գրամ են, նորմալները, կեղծերը 9 գրամ, ինչպես մի կշռումով որոշենք, որ տոպրակինն է կեղծ, այդ կշռումը նժարավոր կշեռ չէ, ցույց է տալիս թիվը, էլեկտրոնային կշեռ չէ ենթադրենք։ Հա, մինակ մեկի մեջ բոլորը հա կեղծ են, իսկ մյուսներն բոլորը նորմալ, շատ մի հատ կշռում, այս է շատ հայտնի է։ 10 հատ, նույն տարապես չեն ասում անվերջա, բայց 10 հատ ասեմ, հետո մի քիչ կբարդացնեմ խնդիրը։ Հա, կոնցերնը նայում ես, հա, համերդ է։ Մեկ, երկուս, մի հատ են կշռում անում։ Դեպքում կարանք համարակալելուց հետո բոլորը կշռեն, մի անգամից իրար։ Ինչ կտա քեզ Առաջի պարկից մի հատ են կանում, երկրորդից երկու հատ։ որ հանելուց հետո, եթե չորոք համարը Ով գիտի չասի, լավ, մի վրա։ Են մյուս խնդիրները մտածել։ Այսինքն սա կարանք անենք, սա մի անգամից դնենք։ Չեն կարա մեր ձեռը չէ։ Այսինքն հակառակ հանում ենք։ Չէ, դա 100 հատ կշռ, այսպես հանես, նայես։ Չէ, մի թիվ ես տեսնում, էլեկտրոնային կշեռքը կամ SMS-ը սլաքավոր կա։ Հա, սլաքը դեմ գալիս է։ Մի թիվ ես նայում։ Դրանց հերթով չես անում։ Լավ խնդիր է շատ տարածված բան։ Բայց մի հատ այնց հետարքիր լուսման ձև կար ավելի տակ մեկը լուսել, լրիվ գրքերում ոսոր նույնն են գրում, այդ ձևը, այդ քո ասածը։ Բայց մեկը այնքան կարճ լուծեց հետարքիր էր։ այսքան ուրիշ լուծում էլ կա։ Հա, էլ երկու լուծում կա այս 10-ը։ Կարաս մտածես, որ 9 հատ լինի, կարաս լուծես։ Հա, մեջները 9 հատ լինի, ոչ թե 9 հատ տոպրակ։ Հա, բայց սուսպուս։ Հա։ Յուրաքանչյուրից
բանը կոպեկներ են վերցնում տոպրակներից, մեկից մի հատ, մեկից երկու հատ, մեկից երեք հատ, ու տենց դնում կշռում ենք։ Բա այդ են ասում էլ։ Հա, չէ։ Տարբեր ենք վերցնում, պարզապես տարբեր ենք վերցնում, իշքան պակաս է, լավ այդ պրոգրեսիայի թվով էլ է 550-ից։ Մեկից մի հատ։ Այո, մեկ հենց այդպես էլի լուծումը ասեց։ Մեկից ընդհանրապես չենք վերցնում։ Նույնն է էլի, բայց ավելի թեթև է էլի, հաշվարկը, բանը, գործը ավելի տարբեր ենք վերցնում։ Նու տվյալ դեպքում որ 10 հատ անվերջ չէ էլ այդ պարկերի մեջ, մեկից մի հատ, մեկից 2, 3, 4, մինչև 10։ 10 հատից է վերցնում ենք մի։ Չէ, ոչ մի բան էլ չենք վերցնում։ Այդ 10 հատը կշռում ենք։ Եթե ինքը բան լինի, դե մեկից 10 թվերի գումարը 55 է, չէ՞ ասում եմ։ Ուրեմն 550 դրամ է։ Քանի գրամ պակաս է լավ, ուրեմն այդ բանից է։ Քանի գրամ պակաս է լավ, 2 հատ ենք։ Ընդհանրենք 2 գրամ է, չէ՞, պակաս, էսի մի գրամ է։ Ուրեմն որից 2 հատ ես վերցրել է, համարակալած երկրորդ տոպրակից տա։ Այսինքն մենք բոլորից մի հատ անում ենք։ Չէ, տարբեր թվերով ենք վերցնում։ Առաջինից մի հատ ենք վերցնում, երկրորդից 2 հատ, երրորդից 3 հատ եւ այլն։ 10-րդից 10 հատ։ Ու լցում ենք, լրիվ կշռում ենք։ Հիմա այդ թիվը տեսնում ենք։ 5, չէ՞, հա։ 9 հատը դեպքում կարող այդ թիվը 450 հենց լինի, որից չենք վերցել, այդ է, էլի։ Հա, լրիվ կեղծ է լինում։ Սա կշռելու գործը։ Մի հատ այս տիպի ասեմ, նա, ուրեմն ընդամենը 4 հատ կշռակար եք ասում ամբողջ թիվ։ Կես պետք չէ։ Ինչը նա։ Հա, լավ, մի ասա այդ գիտես, որ մեկից 40-ը կշռում են, էտա, չէ, հա, դե ձեն չանես։ Դու տերտերի խնդիրը մտած։ Եղա մեկից 40 կիլոգրամ նժարավոր կշեռքա, ցանկացած թիվ կարողանաք կշռել, էլ ասեմ։ Մեկ եկավ 14 կիլո ուզեք, ասեք հա մի րոպե։ 4 հատ կշռակար ընդամենը։ Չէ, որ իմանում եք, մի անգամից մի ասեք, շատ խնդիրներ տարածված են պետք չէ։ Մեկը 5-ը 10-ը 20-ը։ Դե դեպքում ասեմ 2 կիլո կշռի, ոնց ես կշռում։ Ընդհանուր։ Հա, այնպես բանա։ Ցանկացած։ Հետաքրքիր բան է, ընդամենը 4 հատ կշռակար։ Որ ժամանակ լինում վազում են կիլո են ուզում, 4 հատ կշռակար ունես, մեկից հələ ասեմ, որ 5 հատ լինի, մեկից 120-ը կշռես։ Չէ, պատահական թվեր մի ասեք, դուք էլ մտածեք, հադրեք ասեցիք 10 կիլո կարակ կշռեք։ Կարակ կեսյանը դնեք, կարակ կեսեսյանը, կարակ սկիչը դնեք։ Նժարավոր կշռեք։ 15-2 Հետո մի կիլո։ Դե այդտեղ ծնեմ մի հատ հաստատ 10 ենք պետք է ասենք, բայց հաստատ չէ։ Չէ։ Վատ խնդիր չէ, այդ թվի ներկայացումն է ինչ-որ բաներով էլ մաթեմատիկորեն մաքուր ասեն։ Մենք ճշտով հարցերի 4 տարբեր տեսակի կշռակարեր ունենք, թե Ուզում ես նույն տեսակի, ոնց ուզում ես, բայց ունեմ տեսակներն են տարբեր, թե քանակը պետք է 4 հատի։ Ընդհանուր քանակը 4 հատ է, հիմա եթե նույնը լինի, թվում է այդքան էլ իմաստ չունի, էլի, չարժե։ Դա խնդրի մեջ չենք ասում։ Բայց նո, պետք է զգաս, որ գոնե տարբեր պետք է լինեն, էլի։ 4 հատ կշռակար ես ինձ ասում, որ ես ցանկացած թվի քաշ ուզեմ, դու կշռես 10։ Հետո գիտեմ մի հատ ուրիշ հարց մտածեք, սխալ կշեռքով ոչ ճիշտ կշռեն նժարավոր։ Ընդհանրենք մի կողմ դրեցինք 4 կիլո, մի կողմ 9 կիլո, ռեալ քանի կիլո է։ Մի քիչ մտածեք։
Հա սխալ կշեր կա։ Բայց ճիշտ քաշը կարաս ասես։ Մի հատ էս կողմես կշռում, մի հատ էս կողմես դնում կշռում, ինչ որ թվեր ասում, այ ու բե։ Ռեալ քաշը իշքան է։ Դորեսը գիտես, դա մտածել, դա տեր ինչ է սիրում, ինչ է։ Հա, նույն կշերտն է։ Չէ, դե տարբերության գոնե գումար ասում։ Չէ, կշերտը փճացած է, ենթադրենք լավ է, սենց է կամ բանով։ Մի հատ ստեղ դնում կշռում, մի հատ էլ ստեղ քար դրեցիր ինչ-որ։ Մի հատ էլ ստեղ ես դնում կշռում։ Ես քար դրեցիր, ես շատ գիտեմ։ Ստեղ ինչ-որ մի հատ թիվ է ցույց տալիս A, ստեղ էլ B է ցույց տալիս, հռյալ քաշը ինչքան է։ Կախարկակ չես ոնց կլնեն ես բանս ասում։ Այս անաս բե։ Դե 100 կիլո կշռին դե 90, դու ասես 5 կիլո է ասի։ 5 պլյուս ուջուրը։ Էլա մեջն թվա բանական էլ է, որը սխալ է իհարկե։ Հա, դա մեկ ինչ մտած։ Քառասուն կիլո չես կարա հաստատ շռես դերում։ Ինչ 100 կիլո։ 100 կիլո ինչ գործում ես։ 100 կիլոն է 5 հատ է պետք։ Քարը կարանք, մեր կշռելի ապրանքի հետ դնենք։ Հա, պայման, կարաս չդնես։ Չէ, հակառակում։ Հակառակ դե կարաս դնես, կարաս կը չդնես։ Բառը։ 3, 10, 26։ Հիմա ինչ գտնեմ, որ չկարաս գիշերես։ Չէ, դա մտածես ճիշտ։ Օրինակ 5-ը չես կարա, չես կարա։ Ասա թվերը մի հատ թիվ կասեմ։ 1, 12, 23 Դե էլ որ չես ասում ուրեմն սխալ է, չէ, լուրջ, ավելի լուրջ նա։ Չմած ինձ բան ասեք, որ սաղ կարան կշռեք էլի։ 2 կիլոն։ Ասա ես մի հատ քաշկը գտնեմ երևի։ Փոքրից մեծ։ Փոքրից մեծ։ 3-4 հետո 8-25։ Երկուսը կշռում է այս էլ չի կշռում։ Սաղ մի ան դնես 25-ը 2 գալիս է, չէ՞։ Մենց երկուսը վրա։ Չէ։ 5, 8, 13, 25։ Շանտիվ կապը 10-ը ես գտնում։ Լավ, 5, 8, 13։ Մեկը ոնց կլինի իսկականից։ Մեկը լավ չի լինի։ Չէ, մի հատ այնպես գոնե 1-2-ը կարողանաք կշռեք, վերլուծեք, նոր բան արեք։ Ասեք։ 1, 3, 10, 24։ Հա? 1, 3, 10, 24։ 1, 3, լավ կլինի 24, հիմա ինչ ասենք, որ չլինի։ Ես գումարը 40 անում է։ 5-ը բայց է լինում, հա։ Իհարկե ոչ։ Ես գումարը իշքան է, չի կարժը։ 5-ը չի լինի։ մի տարբերություն։ Հա։ Մի կոմբինացիա։
Ես ես մտածում։ Հա, հա։ Չէ, երկուսն է որ չխափեն մի կողմ, ես կշերկա էլի թիվ ցույց չի տալիս որ ասենք 1-3-29 ծախորցել ես։ Ինչքան մտքես Եկել է, հիմա սխալ է ցստանք։ Սխալ է 1 3 29 բա երկուսը։ Հա, չէ, երկուսն էլ նոմա։ Ինչ է։ Մինչև 10 սա լինում։ Լավ, 20 ինչ։ 26 28 Հա, որ գումարը բանա 40 է, լավ 25-ը ոնց է կշռում, 5-ը լնում է Հա Սարանքի իշկանա 5-ը 3, 4, 5-ը 5-ը 3 հետը դնում է 8 Հա չէ հասկանալի է Դե հիմա արի գտի որ չի լինում էսա Էս իշքանը 12 13-ը Չէ սաղն է Էս իշքան է լավ 14 է լավ 14-ը կշռես 14-ը 12 Մի քիչ լավ չէ, լավ չէ, մի քիչ Ասես Երև է, էլը Լավ թվերն էլ էդ պտիլն է 3 այս ճաներն են Այս մի հատ մեծ ասներ, մի հատ փոքր ասներ, լավ, սս կշռել Քիչ չէ թմել է Հաղթել ասի Այդ ո՞ս գտա, հա Հա Մտքովս անցավ գրեցի Թվերը Այդ նշանակում է 3 այս ճաներով պլյուս մինուսով բոլոր թվերը ստացվում են, էլի Բացի պլյուս մինուսով 0 էլ էլի դիմացը 1, 3 ուրիշ չկա Հա Այն 1-3-ով ինչքան կարայի գտնեի 4-ներ, դրան գումարեցի 5 Այն յանից ես դնում, հա, այդ տենց է էլի, լուծես դրանցով էլ կարայի 13-ը ստանաս, իսկ 14-ն էլ պետք չի 27-ն է պետք, այն մյուսյանը դնես Տեսեք, եթե մեկը վերցնում եք, երկուս էլ պետք չի կամ մեկ 3 ես վերցնում, եսի մի յան դնես Այս երկուսով 4-ը ստանում ես 5-ի համար էլ պետք չի մանրես, մի հատ մեկ վերցնես 2 5-ի համար 9-ն ես վերցնում 9-ից հանած 4 էլ ես 2-ը, այդ ձևի է Նույն ձև էլ ես որ գումարեցիր, չէ, լավ 13 14-ի համար, արդեն ընես թիվ ես վերցնում 13-ի 14, հա Այդ լոգիկայով էթում է, էլի Լավ, մի հատ իշ կշռակարել վերցնենք, արդեն բարձ որ մինչև 120 կիլո կշռենք 81 է կրնեն Հա, էլի Բայց ինչ է 120 ասեց, եթե 121 է կշռում Այն բանի նման քիչ ես ասում, բայց խափելու համար է, էլի Որ ասի 8 հատ է պետք կշռելու համար, որ 4-4 դնեն, էլի, ոչ թե 9 հատ Ընդամենը ինչ հետարքիր է, էլի 5 հատ կշռակարով արդեն Մինչև 121 կիլո ստացվում է, էլի, կամայական քաշ կշռել է, էլի Ուրեմն երկու հատ թիվ եք ասում, նա շատ թեթև բան ասում, նոր ենք քանի հիշում եմ, էլի Այդ երկուսի հարաբերությունը տալիս է մի հատ 10-որդական կոտորակ, որի կոտորակային մասը բաժանելին է, ամբողջ մասը բաժանարարը Այդ բառերը հիշեցիք, չէ՞, բաժանելի, բաժանարար, քանորդ Մեկ ես չկարնենք Էսի բաժանելի, այսքան ստիված լրի պտի գրենք Դա չեն էլ բաժ գրենք չի երևի, բաժա
Նարար լավ, էլի նույնն է։ Չպրծանք էլի բաժանար։ Հիմա այն ես թիվա տալիս, լմա բաժանարար, ստորակետ, բաժանելի։ Սա լավ է, հա։ Քան շուտ մի ասա, այս քան կերեցը, այդքան շուտ ասես։ Այս քան բաժանարար կերեցը։ Որ բաժանում ես, այս բարերը իշենք էլի, բաժանելի, բաժանարը քան։ Ստորակետը ինչ իմացար է դες վրաս։ Ոստե թվերեն վրազեր է վացել է։ Ճիշտ է։ Դե որ էտեցա են կշերքի հարցը լուծեք։ Կշերքի տեղյակ չեք, չէ, սա ասեմ, լավ։ Ուրեմն կշերքը ինչ խնդրի, հա ուրեմն կշերքը, վերջը, մի կողս, խալ կշերքը, արե կշերով, սս նժանավոր կամ ես մի կողմի վրա դնում ենք A կիլոգրամա ցույց տալիս, մի կողմի վրա B, հրյալ քաշի իշքան է։ Դա առաջ հասկես բոլորն էլ էտ են ասում։ Ոսոր ասենք մի բրիգադը 10 օրում է գործանում, մեկը 15, ասում են 12.5, մեկը քանդող բրիգադա էլ հոգուր չի տալիս։ Չէ, այս էլի խելքի մոտ է, բայց այս չի։ Կշեր կա, մեկ մի կողմն ենք դնում, A կիլոյա ցույց տալիս, մյուս կողմը B։ Կամ բանի կշեր կա, նժարավոր, կամ ես սրանք, իհարկե ոչ, եթե քաշը նույնը կլ, եթե հավասարն է, նորմալ կշեր կա, թարսություն է, հավասար չեն, դրա համար սխալ է ցույց տալիս, եթե մի կողմի վրա դնեն, բայց հռյալ դրանով կարելի աշխատել, երկու կողմի վրա դնել, ու ես ծախեք, ես կտուժվեք, A + B կեսով։ Նժարավոր կշեր կա, բառը գիտեք։ Եթե ապրանքը կշռում ենք, A կիլոգրամա ցույց տալիս, այս կողմի վրա, եթե ապրանքը այս կողմին են գրում, կշռակար է այս կողմը, B կշռակար, ուրեմն մի կողմը A-ա ցույց տալիս, այս դեպքում B։ Հռյալ կշիռի իշքան է։ 3A + B բաժանակ 4 Ոյ տշկան բառն ասի։ Որտեւ եթե մեկ բանի, ասենք 0.20 Այդ որ ասեր էսի հիշեցի, լավ էսը մտածեք։ Երկու հատ կետ են, այս հեռավորությունը A-ա, այս էլ B-ա։ Մեջտեղի հեռավորությունը ինչքան է։ Չէ, ոչ մի բան, այստեղ հեռավորությունը A-ա, այստեղ B-ա, կենտրոն է։ Այս մեր գծի կենտրոնի հեռավորությունը բանից, ուղից ինչքան է։ Շատ բարձ խնդիր է 7-րդ դասարանը։ Չէ, B + A բաժանած մի բրգյան Եթե մի կողմի վրա ալն լավ եք ասում։ A + B, չէ, անկյուն բան կապ չունի։ Այս դեպքում սեղանի միջին գիծն է, լսել եք A + B կեսա, այս դեպքում ինչ է։ Բայց բեն մեկ չի, հետ։ A + B բան որ ասեք, 1000 էլ բաժանեք չի լինի։ Ինչի։ Որտեվ եթե ան B-ին հավասար է 0 կլինի։ Գոնե մի հատ B- A կես պետք է լինի, էլի։ B- A կեսա։ Բարթվերը մի բաժան է, դու 3-ի 4-ը ոսոնեն ասեցր ես իշեցի, չէ։ Հա։
Հավատալու չէ, խստապահացենք, ես զուգահեռ տանում են եւ այլն։ Երանկյան միջին գիծը ես ան բերեցինք ստե, ես կանը x-ա, չէ։ Լավ, ես պստիկ է x-ը a։ A plus x-ը լմա a plus b-ի կեսը։ Չէ։ Դե վերջը ստեղից չէ դեպում, որ x հավասարը b մինուս a կես, հեսա։ Մեն էլեմենտար պարս բանը։ Իսկ ես մյուս կողմի մեջ Հա։ չդնենք ոչ մեկի վրա բանը, տարբերությունը նայենք ինչքան է, Ինչի տարբերություն։ Չէ, ես գրած է, նշարը դրած է։ Հիմա Սխալ կշերք է, իմ այդ մարդը կարեց սխալ կշերքով աշխատի։ Հա, բայց որ նժարներից հանենք այդ սխալանքը երևալու է, չէ։ Չէ, իմ այնս մի ձևի կագնում է, էլի։ Հա, ամերա բան չկա, էլի, դրա աշարամարում ենք, ես ձողի քաշ արամարում ենք։ Այնս կագնած ամի թեթև բանը։ Նա մեր շախմատից ասեմ, քանի է ձի դնենք դաշտում, որ ոչ մեկ մյուսին չխփի, ամենա մաքսիմում ինչքան կարանք դնենք շախմատի տախտակի վրա։ Ձին, միշտ ասում եմ, եթե չգիտեք, գեի նման է կահայլում։ Ես գնում եմ, եկել ես խռովում է, երկու հատ դիմաց, մի հատ կողք, կամ երկու հատ դիմաց, մի հատ ձախ, կամ մի հատ առաջ, երկու հատ կողք։ 16 Իհարկե, ինչը։ Թակույրներն է գեշը դիրկը, 8 հատ լմ է դնել, բայց թեկուզ 192 վայրանտ է, բայց մի հատ դնելն էլ ախագին բարդ է։ Իշքան անում, սոր խպիվ, 8 թակույր դնես, որ չխպեն։ Հա, ձերն չէ այդ ձև։ 32 պատա։ Բայց ինչ է։ Որովհետև 8-8-ի է։ Չէ, որովհետև ուրիշ բան կա, ձիուքալի իմաստն է, որ գույնը փոխում է։ Հա։ Գույնը փոխում, այդ այսքան թեներել կան էլի թագավորը, որ ստեղ առաջ անում զինվորը, մի տեղ դնում ես կարում է, այդ միսի թագավորը անեք դրում է, մի տեղ դնում ես չէ։ Սաղ իմաստը այն է, որ զինվոր քայլ անում, գույնը փոխում է։ 32 հատ բանի վրա դնում ես, սպիտակը կամ սևը ինքը մեկը մյուսին չի խփում, էլի։ Չէ, դες կխփեն։ Սաղ սևի կամ սաղ սպիտակի, որտև ինքը գույնը փոխում է խփելուց։ Նժարների լուծում էլի մի հատ ասում, A plus B կեսով գտնում ենք ուշի մոտավոր միջինա, B մինուս A կեսով կամ որն է ավելի բան։ Այդ դրա կեսով էլ գտնում ենք սխալանքի միջինը, ուստեղ որ հանենք իրարից այդ երկու թիվը կստանանք մեր ուզած քաշ։ Հանենք չեք գումանենք։ Չէ, սխալանքի բան է հարց։ Այն մկների խնդիրը գիտեք, ասեմ տնա։ Գիտես, որ ինգատ բռնում է, ինգատ ծակալում։ Հա։ Քանի վայրանտով գիտես։ Թվերը կարաս ասես, չածրածային, որ մարդ չլսի, լարը ասը։ Հերթով գնամ միշը վերջին երկու անգամ ստուգում եմ։ Հենց սկզբից։ Չէ։ Դա շատ ալում, քանի քայլ ես անում։ Քիչ կարաս ավելի կարճ անես։ Վեցի դեպքում կարում ես։ Վեց հատ բանել է։
Շորսին գատին կարաս նայես։ Այսը մի քիչ ֆիզիկայից բան պետք է հիշեք, ես նմալուցել եմ։ Չէ, հավասարքն է դա բանը։ Մոմենտի կանոնը գիտեք, ները մոռացել եմ։ Ուժի բազուկի արտադրյալը հավասար է, այդ գրում եք ելնում է, էլի։ Լավ, կարակ տունը մտածեք, լուծեք, էլի։ Հռյալ ելնում է, էլի բանը։ Բայց պետք է մարդու չասես, չես ասի, չէ։ Ոսոր ինքը տերդերների խնդիրը չասես, մետը շատ լավ խնդիր է։ Հետո բանն անում փոխել են կատու մուտ։ 5 հատ ծակա, տախտակի վրա էլի ենթադրենք։ Մուկը ցանկացած տեղ կարող է լինի։ Ուրեմն դու ամեն դեպքում պետք է ոսոր ալգորիթմ ասես, որ կարողանաս բռնել։ Ինչ քայլերով անես, էլի, ցանկացած տեղ ելնի, մինիմումը 6 քայլից ելնում է բռնել։ Պայմանն է, եթե չբռնեցիր, ձեռդ հանեցիր, դա կա մի քիչ ձևափոխած ավելի սիրունակ, գիշեր, ցերեկ, էլի։ Ցերեկը դու ձեռդ մտցնում հանում ես կամ բացում ես նայես տեղա թե չէ, ինքը մի քայլ անում է։ Ինքը պարտադիր քո գործողությունից հետո մի քայլ անում է աջ կամ ձախ, դա այստեղից այս կողմ չի կարա գնա, շրջանագիր չէ, այստեղից մենակ այստեղ կարա գա։ Արագ մնալ չկա, էլի։ Հիմա ոնց անես, որ բռնես, այդ է խնդիրը։ Բավական լավ խնդիր։ Երկու քայլով։ Մի հատ մեջտեղն ես մտցնում, ուզում չուզած աշ կամ ձախ փախավ, Դե հիմա այստեղ է եկավ այստեղ, հետո ինչ կանես, ինչ ման այստեղ է, կամ այստեղից եկավ այստեղ։ Չէ, նենց հեշտ խնդիր չի, լավ խնդիր է, բայց ինձ որ ասի, ես ընդհանրացրեցի, անվերջի դեպքում էլ եմ կարող բռնեմ, 100 հատ, 1000 հատ, միլիարդ հատ, ալգորիթմ էլ է, հետաքրքիր բան է։ Ընդհանրապես տարածված է 5-ի դեպքում, հա։ Լավ, մեկ էլ մի խնդիր ասեմ տնային, երևի վերջը ասեմ, հա։ Երկրորդից ես սկսում նայել։ Եթե այդտեղ չեղա, հաջորդ անգամ էլի դե գնայես, եթե առաջինին Լավ չի, երկրորդ անգամ նայես, չէ, լավ, կմտածեք։ Եթե չգիտեք, մի հատ է լավ խնդիր է, մի քիչ մաթեմատիկական բանով է, տրամաբանական չէ, էդ էլ տնային մտածեք։ Ուրեմն 10 աստիճան է, դու կարող մի հատ բարձրանա, կարող 2 հատ։ Քանի վայրանտ կա։ 10 հատ։ Հա։ Իսկ եթե 3-4 գնաս, ինչքան ասես կարող է թռնես, այդ էլ լուծեք։ 10 աշճան է կարաս ոտով ելնես։ Ընդհանուր դեպք է, էլի։ Հա, Ֆիբոնաչին է։ Բայց ոնց եք զգացել։ Թե փոքր թվերով հաշվել եք զգացել։ Չէ, լուծումը ընդհանրենք ստեղ ես։ Այդտեղ որտեղից կարաս գաս, մի հատ ներքևից, մի հատ նախորդ երկուսի գումարն է, եթե 2 հատ ես ելնում, մի անգամից խփում է Ֆիբոնաչին։ Լավ, իսկ այն կոպեկների բաժանելու խնդիրը գիտեք։ Ինչ-որ կոպեկները լցած, մութը էլ շատ լավ խնդիր է։ Ձեռը շոշափելով չեք կզգա, էլի, գիրա թե արծիվ են ասում, ղուշ, էլի, հա, գիրա թե ղուշ։ Հիմա 10 հատը գիրա, սա ղուշ է։ Դու բաժանում ես 2 մասի, 100 հատ կոպեկը, 2 հատ ասենց, որ 2 տեղում է հավասար է գիրը լինի։ 10 հատ գիրա, 90 հատ հուշ է, մութ է։ Այդ խնդիրը մեկ էլ մտածեք, շատ լավ խնդիր է։ 100 հատ բանան ու թվերը շատ կարևոր չեն, հա։ Կոպեկները կարող է փռածել լինի, բան մութ է, ոչ բան չեր, շոշափելով է գիրուղուշը չես ճոգում։ Բաժանում ես 2 մասի, նենց անես, որ 2 մասում էլ գիրի քանակը նույնը լինի։ Եղա։ Եթե չեք լսը շատ ցանկալի է փորձեք լուծել։ Երևի բրծանք այսօր, հա։